Այսօրվա դրության հիմնոսմինդայի շրջանում ամենից շատ տարածված է քիթ խորհրդային հիվանդությունները։ Դրա հիմնական պատճառը սեզոնային վիրուսն է։ Ինչպես խորհուրդ են տալիս մասնակիցները, վիրուսի դեմ պայքարելու ամենակարևոր պայմանն է փակ պահել քիթ խորհրդային համակարգը։ Դեկտեմբերի սկիզբը արդեն ձուն է և ցրտերը ցուրտ եղանակ և բնականաբար շատանալու է ձմեռվա շրջանին բնորոշ հիվանդությունները։ Հիվանդություններից մեկը դա սուր վիրուսային ինֆեկցիաներն են և արդեն շատացել է մեր մոտ այդ հիվանդությունները։ Ինչ է նշանակում սուր վիրուսային ինֆեկցիա, սուր ռեսպիրատոր վիրուսային ինֆեկցիա, դա հիմնականում վիրուսներով պայմանավորված վարակիչ հիվանդություն է, որի դեպքում ախտարվում են շնչական համակարգը, հիմնականում վերին շնչական համակարգը, այսինքն մենք ասում ենք դա գրիպ մեր հասկացողությամբ, բժշկական տերմինալոգիայով կոչվում է սուր ռեսպիրատոր վիրուսային ինֆեկցիա։ Դա վարակիչ հիվանդություն է, այսինքն մարդը վարակվում է մյուսից, այ կոնտագիազություն, այսինքն ինչքանով ուժեղ է վարակիչ, հավականին վարակիչ է, այսինքն եթե շփվես հիվանդի հետ, ապա վարակվելու հավանականությունը հավականին բարձր է։ Ինչ որ օրգաններն են ախտարվում, հիմնականում վերին շնչուղիներ, այսինքն քիթը, կոկորդը, եւ արտահայտվում է ջերմություն, թուլություն, ցավային համախտանիշ, թունավորման համախտանիշ, գլխացավ, հոդացավ, հարբուխ, գրիպ, կոկորդի ցավ, հազ։ Ինչ կարելի ասել այդ հիվանդությունների մասին, քանի որ դա վարակիչ հիվանդություն է, վարակվելու, այսինքն շատ հիվանդանում են այն մարդիկ, որոնք շատ են լինում շրջապատի մեջ, առաջի բնորոշ փաստը, երկրորդը շատ հաճախ են հիվանդանում գրիպով երեխաները, և հետևաբար հիմնական ճանապարհ հիվանդության տարածման դա երեխաների խմբերն են, այսինքն դպրոցը և մանկապարտեզը։ Եվ այ շատացել են ծնողների բողոքները, որ հենց երեխան գնում է դպրոց կամ փոքր դասարանի երեխաները կամ մանկապարտեզ, սամիջապես հիվանդանում է և հենց տավանում է, նորից սկսում է գնալ դպրոց կամ մանկապարտեզ, ապա ամիջապես էլ մի քանի օրից նորից հիվանդանում է։ Ինչպես նշեց Երվանդ Սավոյանը, առաջնահերթ պետք է պահպանել հիգենիայի կանոնները, նախքան վիրուսի տարածումը փոքր երեխաներին դուրս բերել մաքուր օդի, սպառվել սպորտով, ցանկալի է բուժումը ստանալ տնային պայմաններում։ Հիվանդությունը վտանգավոր է ռիսկային խմբերի համար, որոնք են ռիսկային խմբերը, բազմիցս այդ թեմային խոսել ենք, տարեց մարդիկ, հղիները և խրոնիկ հիվանդները, պլյուս ռիսկային խումբ կարելի է նորածիններին համարել, բայց կա այսպիսի բան, եթե նորածինը սնվում է մայրական կաթով, ապա մայրական կաթը պաշտպանում է նորածինին այդ հիվանդություններից, նորից և նորից խոսենք մայրական կրծքով կերակրելու մասին, մեծ, շատ մեծ օգտի մասին երեխու համար, և նորից խոսենք այն մասին, որ նորածինի մոտ հաճախակի, այսինքն տեսակցության գնալ, նորածնին համբյուրել, կպնել, բան, դա շատ անցանկալի երևույթ է, այսինքն մենք ռիսկի տակ ենք դնում այդ երեխուն տարբեր հիվանդությունների առումով։ Փոքր երեխան պետք է մնա իր սենյակում և շփվի իր սահմանափակ շրջապատի հետ, մասնավորապես մայրը և քիչ մարդիկ, որպեսզի երեխան մնա առողջ, իսկ մեր հիմնական նպատակը վերջիվերջով երեխու առողջությունը։ Բուժման հարցերը, սուր ռեսպիրատոր վիրուսային ինֆեկցիա, գրիպի բուժումը, շատ տարածված է սիմպտոմատիկ բուժում, այսինքն մենք ստանում ենք դեղեր, որոնք վերացնում են գրիպի նշանները, մենք չենք վերացնում հիվանդությունը օրգանիզմի, չենք հանում հիվանդությունը, ուղղակի այ արտաքին նշանները վերացնում ենք, դա մի կողմից լավ է, որովհետև մարդը լավ է իրան զգում, մյուս կողմից ունի իրան ռիսկը, որովհետև հիվանդը պետք է մնա տանը և պաշտպանվի, այ մարդ իրան լավ զգալով ամիջապես դուրս է գալիս, սկսում է ակտիվ կյանք վայելել և շատանում է բարդությունների զարգացման ռիսկը։ Հիմնական հարցը, որպեսի չբարդանա հիվանդությունը, դա պաշտպանվելն է, դա տանը մնալն է, հեղուկ շատ օգտագործելը, չմրսելը, որպեսի օրգանիզմը առողջանա։
դա հիմնական խորհուրդն է, ինչպես բուժվել, կա այսինքն հիմնական սիմպտոմատիկ բուժում, այսինքն նշանները վերացնող բուժում, և պաշտպանվելը, որպեսի հիվանդությունը չբարթանա, չվերածվի քրոնիկ վիճակի։ Այնուամենայնիվ գրիպը պետք է մի քանի օր տևելու է, երձգվելու է, այսինքն մեկ օրում գրիպը բուժել հնարավոր չէ ցաների։ Վիրուսային ինֆեկցիաները թույլատրում են մարդու իմունիտետը, այսինքն ինֆեկցիայից լավանալուց հետո մարդու օրգանիզմը դեռ թույլ է, իմունիտետը դեռ ցածր է, և կրկնակի հիվանդանալու ռիսկը այնուամենայնիվ բարձր է, այսինքն գրիպից լավանալուց հետո մարդը պետք է 11-2 շաբաթ պաշտպանվի, որպեսզի նորից չհիվանդանա։ Պաշտպանվելու միջոցները շատ խորհուրդ են տալիս օգտագործել դիմակներ, հատկապես ռիսկի խմբի մարդկանց մոտ, քանի որ հիվանդությունը տարածվում է օդակաթիլային ճանապարհով, այսինքն մարդը վիրուսները ստանում է շնչառության ժամանակ, այսինքն բերանի խորոճի և քթի միջոցով շնչառության։ Նույնպես կարևոր է այ հասարակական վայրերը գնալուց հետո հաճախակի լվանալ ձեռքերը, քանի որ ձեռքերի միջոցով նույնպես կարող է տարածվել վարակը, հիվանդությունը, այսինքն մարդը հազալուց հետո այդ փոքր թքի կտորները կպնեն ինչ-որ մակերեսին ու շփվելուց հետո վիրուսը տեղափոխվի, փոխանցվի մյուս մարդկանց։ Քաղաքներում շատ տարածված է, մեր մոտ էլ կա, բայց քիչ, դիմակների օգտագործումը, ձեռքերի հաճախակի լվանալը, ռիսկի խմբերի մարդիկ պետք է պաշտպանվեն, խուսափեն նման շրջապատներից, մենք խոսացինք փոքր երեխաների, նորածին երեխաներին, պետք է խուսափեն, այսինքն չշփվեն նման մարդկանց հետ, հասարակական վայրերի երկար չգտնվել, իսկ եթե հիվանդացավ, հատկապես եթե դու ռիսկի խմբի մեջ ես, ապա անպայման պետք է մնալ տանը, պաշտպանվել, որպեսի շուտ լավանալ, առողջանալ և չանցնի քրոնիկ ձևի և պրոբլեմների։ Եվ ամենակարևոր հարցը չհիվանդանալու մեջ, դա բարձր իմունիտետն է, դա այն լուրջ խնդիրն է, որը ոչ մենակ վերաբերվում է գրիպի հարցին, այլ նաև բազմաթիվ մյուս առողջության հարցերին, և որի մասին ցավոք սրտի մենք շատ քիչ ենք մտածում։ Եվ շատ կարևոր է իմունիտետը ստեղծել, բարձրացնել, կոփել երեխաների մոտ, պետք է շատ գտնվել մաքուր օդ դրսում, մաքուր օդին, և զբաղվել սպորտով։ Շատ սեզոնային վիրուսներ հենց է սկսվել է, նախ դեռ արդեն երևի 2 շաբաթ է, և օգտվել եմ այս ապտեկից, Սավոյանից ապտեկից, ահագին փոփոխություններ կա, անտիբիոտիկ կխմենք, բայց շատ է այդ վիրուսները, ու հեչ մի ձևովում չենք կարնավոր այս վիրուսներում չենք, ինչ հնարավոր է չենք նիլ, սեզոնային հիվանդություն է, ինչ կարնակ են է, վիրուսները դեղերով, դանային միջոցներով, ասենք միշտ ես այդքան դեղերի հետ գործ չունիմ, կապ չունիմ, բայց էլի որ շատ արդեն խորանակը, ստիպված պիտի դիմենք վերժշկին, և վերժշկին դիմել ենք, տվել է անտիբիոտիկ խմել ենք, մի քիչ արդեն ահագին կարգավորվել է այդ վիճակը, բայց արդեն տան պայմաններում ենք այդ բուժումները տունը կենենք, գոգորթային գոգորթս, գրիպ։ Սեզոնային հիվանդություններից ավելի հաճախ հիվանդանում են երեխաները, որն էլ իհարկե դպրոցից բացակայելու առիթ է հանդիսանում, սակայն ինչպես նշեց Տիպ 2 դպրոցի տնօրեն Արթուր Ստամբոլցյանը, դասասենյակները լավ է ջերուցում, իսկ հիվանդության պատճառով երեխաներ դեռ չունեն։ Пасишай мы школе хорошая. Отсутствующих по причине ОРВИ нету. И всё это, конечно, зависит от температуры в школе, от состояния, значит, школы. В школе температура хорошая, нормальная. В классах температура нормальная, и пропуски учеников по причине, еще раз повторяю, по причине гриппа у нас не зафиксировано пока. Մարդիկ, ովքեր հիվանդացել են սեզոնային վիրուսով, առաջնահերթ պետք է գտնեն բուժման տարբերակներ, իսկ ծրացման դեպքում դիմել մասնագետի։